Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Այսօր դատարանը կքննարկի Վակեայիկում դեղի ունեցած միջադեպի փաստով ձերբակալվածների նկատմամբ խափանման միջոցի չափսը։ Փաստաբանները համաձայն չեն, որ որպես խափանման միջոց ձեռնարկվի ազատազրկումը։ Ձերբակալվածներից մեկ իրավապաշտպանը դատական նիստին կներկայացնի իր պաշտպանյալի նկատմամբ գրավ կիրառելու վերաբերյալ միջնորդություն։ Ձերբակալվածները իրենց մեղավոր չեն ճանաչում և օգտվում են լրելու իրավունքից։ Հիշեցնենք, Վակեի այգում տեղի ունեցած միջադեպի համար նախորդային քննչական մեկուսարանում մեղադրանք է առաջադրվել 9 անձի։ Վրաստանի գլխավոր դատախազությունը ներկայացվել դիմում, մեղադրանքը ներկայացվել է աշխատանքային գործունեության ժամանակ և ձեռնարկությունում ցուցաբերած անտարբերության, աշխատանքի ընթացքում անվտանգության կանոնների խախտման փաստով, ինչը հանգեցրել է մարդկային կյանքի կորուստի։ Գործակալության հաղորդագրության համաձայն, եթե ձերբակալված անձիկ բարեխղճորեն կատարեին իրենց բարտականությունները, ապա կբացահայտվեր էլեկտրալարը վնասելու փաստը և նման արդյունք չէր լինի։ Բացի այդ, Վրաստանի դատախազությունը ցավակցություն է հայտնել Մարիտա Մեփարիշվիլի ընտանիքին, հարազատներին և ընկերներին։ Գլխավոր դատախազությունը կադրեր է հրապարակել կադրերում, երևում է վնասված բարձրավոլտ էլեկտրալարը և Վակեի այգու կենտրոնական շատրվանի աշխատանքների ընթացքը։ Դատախազության տվյալներով կադրերում երևում է բետոնե մակերեսի և մետաղական ցանցի միջև անցնող 380 վոլտանոց էլեկտրալարը։ Դատախազությունը ներկայացրել է նաև շատրվանի վերականգնումից հետո կազմած փորձաքննական եզրակացության կեղծումը հաստատող նյութ։ Վակեի այգում տեղի ունեցած ողբերգությանը անդրադարձել են Վրաստանի առաջին ալիքի օրվա թեմա հաղորդման ժամանակ։ Հյուրերը եղել են Սակրեբուլոյի շրջակա միջավայրի պահպանության հանձնաժողովի նախագահը, Մուսիլան Թենգիզը, Նիկո Կախեթելիձեն և Թբիլիսի փոխքաղաքապետ Անդրիա Բասիլայան։ Էներգետիկ փորձագետի կարծիքով լարը պետք է անցներ խողովակներով, ինչ վերաբերում է փող քաղաքապետին, ապա ըստ նրա մեխանիկական վնասները միշտ էլ կարող են լինել, հարցը այն է, թե ինչու չի աշխատել անվտանգության համակարգը։ Այսօր Վրաստանի խորհրդարանի նախարարի ժամը ձևաչափում կլսեն արտաքին գործերի նախարարին։ Իլիա Դարչիաշվիլին կներկայացնի նախարարության գործունեության հաշվետվությունը, որից հետո կպատասխանի խորհրդարանի անդամների հարցերին։ Պատգամավորները հարցեր ունեն հիմնականում տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Արտաքին գործերի նախարարներին հարցեր կտան նաև Եվրամիության և ՆԱՏՕ-ին ինտեգրվելու վերաբերյալ։ Այսօր Հանրային Պաշտպանի պաշտոնում առաջադրված թեկնածուներին կհանդիպեն տարբեր քաղաքական ներկայացուցիչների կին պատգամավորները, ինչպես ասում են պատգամավորները, իրենց համար կարևոր է լսել թեկնածուների տեսակետները կանանց իրավունքների կոնտեքստում։ Հանդիպման քննարկումը կանդրադառնա նաև երեխաների իրավունքներին և սահմանափակ կարողություններ ունեցող անձանց կարիքներին։ Վրացական երազանքը չի մասնակցի հանդիպմանը, իշխող թիմը պնդում է, որ կուսակցությունը գիտակցաբար ներգրավված չէ այս գործընթացում, քանի որ իշխող թիմը Հանրային Պաշտպանի անվանակոչման գործընթացի պատասխանատվությունը ամբողջությամբ փոխանցել է ընդդիմությանը։ Ընդդիմությունը թեկնածուներ ներկայացնելու համար ժամանակ ունի մինչև հոկտեմբերի 21-ը։ Պատերազմի ուսումնասիրման ինստիտուտի փորձագետների կարծիքով Խերսոնում տիրող իրավիճակի վերաբերյալ ռուս բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունները կարծես թե նախնական տեղեկատվական ֆոն են ստեղծում, որ կհիմնավորվի տարածքից հետակա դուրսբերումը։ Փորձագետները կանխատեսում են, որ ռուսական ուժերը կփորձեն վնասել Կախովկա հիդրոէլեկտրոկայանի և դրանով մի կողմից կծածկեն նահանջը, իսկ մյուս կողմից կդադարեցնեն ուկրաինական առաջխաղացումը հարավային ուղությամբ, որտեղ մարտերը շարունակվում են, ուկրաինական ուժերը վերջին գիշերվա ընթացքում ոչնչացրել են հակառակորդի 43 կործանիչ, 6 տանկ և զինամթերքի 2 պահեստ։ Օկուպացիոն ուժերը հրթիրային և հրետանային հարվածներ են հասցնում, կործանիչները գրոհում են նաև Նովայա, Կամենկա և Խերսոնի հյուսիսում։ Միաժամանակ շարունակվում է Խերսոնից տարհանումը, գիշերը տագնապ է հնչել Խարկովի, Դնեպրոպետրովսկի և Զապարոժիեի շրջաններում։
Եվրամիության գագաթնաժողովում ելույթ կունենա Ուկրաինայի նախագահը եւ կխոսի էներգետիկ մարտահրավերների մասին։ Այս մասին Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է իր տեսաուղերձում։ Նա կոչ է արել քաղաքացիներին խնայել էլեկտրականության օգտագործումը հնարավորության սահմանում, իսկ օկուպացված տարածքներում ապրող տղամարդկանց խորհուրդ է տվել խուսափել ռուսական մոբիլիզացիայից։ Ուկրաինայի նախագահը անդրադարձել է նաև թուրք գործընկերոջ հետ զրույցին եւ նշել, որ նրա հետ քննարկել է Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը աջակցելու անվտանգության մարտահրավերների եւ ուկրաինական հացահատիկի արտահանման հարցը։ Ըստ ԱՄՆ-ի նախագահի, Ռուսաստանի նախագահի վիճակը ծանր է եւ որ դաժան վերաբերմունք է ցուցաբերում Ուկրաինայի քաղաքացիների նկատմամբ։ Այս մասին Ջո Բայդենը հայտարարել է Սպիտակ տանը կայացած մամուլի ճեպազրույցում։ Եվրախորհրդարանը ուկրաինացի ժողովրդին շնորել է Անդրեյ Սախարովի անվան մտքի ազատություն մրցանակով։ Սա պարգև է ուկրաինացիների համար, ովքեր պայքարում են, նրանց համար, ովքեր ստիպված են եղել փախչել, նրանց համար, ովքեր կորցրել են իրենց հարազատներին և ընկերներին, և բոլոր նրանց համար, ովքեր ոտքի կանգնեցին և պայքարեցին հանուն այն, ինչին հավատում էին, ասել է Եվրախորհրդարանի նախագահ Ռոբերտա Մեցոլան։ Մրցանակաբաշխությունը տեղի կունենա դեկտեմբերի 14-ին Ստրասբուրգում։ Մտքի ազատություն մրցանակը, որը կրում է ֆիզիկոս և իրավապաշտպան Անդրեյ Սախարովի անունը, սահմանվել է Եվրախորհրդարանի կողմից 1988 թվականին և շնորվում է անհատներին և կազմակերպություններին, ովքեր և որոնք աչքի են ընկնում մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանությամբ։ Պրեմիում մրցանակը 50,000 եվրո է։ Եվրամիության դեսպանները համաձայնության են եկել Իրանի նկատմամբ պատժամիջոցների փաթեթ կիրառել պատճառը Ռուսաստանին անօդաչու սարքեր մատակարարելն է, հայտնում է Ռոյթերսը, հենվելով անանուն աղբյուրների վրա։ Հայտնում է, որ պատժամիջոցները կտարածվեն 8 ֆիզիկական անձի և ընկերությունների վրա։ Թե Իրանը և թե Ռուսաստանը մինչ օրս հերքում են, որ Թեհրանը մարտական անօդաչու սարքեր է մատակարարում Մոսկվային։ Այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, լրատվությանը շարունակեք հետևել 1tv.gi կայքում, ինչպես նաև առաջին ալիքի Facebook-յան և YouTube-յան էջերում։ Հարողջություն և խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։